Հոկտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն նշում է կոմիտեի ծառայողի օրը։ 2014 թվականին այն ձևավորվեց որպես անկախ միասնական քնչական մարմին, որի նպատակն էր արդարադատության ոլորտում բարձրացնել նախաքնության որակն ու արդյունավետությունը։ Անցած 2 տարիների ընթացքում քնչական կոմիտեն իր բարեխիղճ աշխատանքի շնորհիվ կարողացավ կարևոր դեր ստանձնել դատաիրավական համակարգում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանն արձանագրեց, որ անցած երկամյակում մշակվել եւ ներդրվել են կոմիտեի կառուցվածքային եւ Հայաստանի ստորաբաժանումների աշխատանքների արդյունավետությունը բարձրացնող մի շարք կառուցակարգեր, օգտագործելով ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների հնարավորությունները, որոնց շնորհիվ իապես բարելավել են կազմակերպական աշխատանքները։ Ու չնայած այսօր շատերն են փաստում, որ քնչական կոմիտեն կայացած պետական մարմինը, սակայն ինչպես նշեց Աղվան Հովսեփյանը, ամենաբարձր գնահատականը կլինի այն, որ յուրաքանչյուր քրեական գործով քնիչը դրսևորի իր անկախությունն ու ինքնուրույնությունը որպես դատավարական անձ։ Քնչական կոմիտեի ծառայողի օրվան նվիրված հանդիսավոր նիստը տեղի ունեցավ հոկտեմբերի 7-ին, որին մասնակցում էին կոլեգիայի անդամները, կառուցվածքային ու տարածքային ստորաբաժանումների ղեկավարներ, աշխատակիցներ։ Շնորհավորելով մասնագիտական տոնի կապակցությամբ Աղվան Հովսեփյանը գնահատեց անցած ճանապարհը, ուրվագծեց կոմիտեի գործնեայության առաջնահերթ խնդիրները։ Նաև նշեց, որ յուրաքանչյուր քննիչ իր աշխատանքին պետք է ստեղծագործաբար մոտենա և յուրաքանչյուր քրեական գործ քննելիս առաջնորդվի այդ սկզբունքներով։ Հիշելով Հովանես Շիրազի «Մարգարիտն ու փրփուրը» բանաստեղծությունը, Աղվան Հովսեփյանը նկատեց, որ քննիչը պետք է լինի ծովի հատակին մարգարիտներ որոնողը, քրեական գործով ձեռք բերված ապացույցները համեմատելով մարգարիտների հետ։ Մարդիկ կան, որոնք փրփուրի նման միշտ կյանքի ծովի երեսն են ելնում, բայց խորքում որքան մարգարիտներ կան, որոնց փառքը դեռ փրփուրն է խլում։ Պատահական չի, որ ես ընտրեցի Հովանես Շիրազի այս բանաստեղծությունը։ Մենք ոչ մարգարիտն ենք, ոչ էլ փրփուրը, այլ ծովի հատակից, ծովի խորքից այդ մարգարիտները որոնողը, փնտրողը և հանողը, այդ դրանք ենք մենք։ Ես դրանք համեմատում եմ քրական գործերով ձեռք բերված ապացույցների հետ։ Դրանք են իրական մարգարիտները։ Դուք չպետք է շլանաք փրփուրների փայլով, այլ փնտրեք ու գտնեք իրական մարգարիտները, ապացույցները, և դրանք պետք է լինեն անարատ, ամբից, իրական, այսինքն պետք է լինեն օրինական ճանապարհով ձեռք բերված և անսխալ։ Ձեր աշխատանքի շնորհիվ է, որ արդարության իրականացմամբ որոշվում են ճակատագրեր։ Մասնագիտական տոնի կապակցությամբ քնչական կոմիտեին շնորհավորական ուղերձներ են հղել երկրի պետական այրերը, գործընկեր գերատեսչությունների ղեկավարները, Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը։ Մասնագիտական տոնի արդիվ քնչական կոմիտեի աշխատակիցներին շնորհավորեց ու հանրապետության նախագահի բարձր պարգևները հանձնեց Հայաստանի Հանրապետության նախագահի օգնական Հրայր Ղուկասյանը։ Մի քանի տասնյակ աշխատակից բարեխիղճ աշխատանքի համար արժանացան պետական և գերատեսչական բարձր պարգևների խրախուսանքների։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահն աշխատակիցներին վստահեցրեց, որ ոչ մի պարգև պատահական չէ, և հիշեցրեց, որ կոմիտեի բարեխիղճ ծառայողը մշտապես արժանանալու է խրախուսանքի, իսկ օրենքն ու բարեական նորմերը խախտողներն անգթորեն պատժվելու են։